12-ամյանին պատերազմի երկրորդ օրը եկավ Հայաստան, հույս ուներ շուտ կավարտվի, ստիպված չի լինի դասերը թողնել, մեծ երազանք ունի, պետք է լրագրող դառնա, դրա համար դեռ շատ պետք է աշխատի։ Երբ ասենց սուտ մտլուրեր էին լսում, ու այդ սուտ մտլուրերին հավատում էին, որոշեցի, որ պետք է լրագրող դառնամ ու ասեմ, որ այդ սուտ լուրերին չհավատան և ճիշտ լուրեր հայտնեմ մենակ։ Անին Հայաստանում էլ այսպես ասած տեղը չի նստում։ Աբովյանում ապաստանած մյուս փոքրիկների հետ եկել է մոտիվացնող դասերի։ Կամավորները արցախցի փոքրիկների համար մոտիվացնող դասեր են պատրաստել։ Եթե հասցնեն, խմբերն էլ կմեծացնեն, հերթով բոլորն էլ դասերին կմասնակցեն։ Մենք սովորաբար դպրոցում հանդիպում ենք, որ ասում են քիչ կամ շատ ունակություններով երեխա։ Դա սխալ է, դա ճիշտ մոտեցում չէ։ Բոլոր երեխաները ունեն իրենց ուժեղ կողմերը։ Ուղղակի ծնողը ուսուցիչը պետք է օգնեն, աջակցեն երեխային, որ նա բացահայտի իր ուժեղ կողմերը։ Այս անգամ խումբը 9-ից 12 տարեկան երեխաների համար էր։ Յառօրյա դասընթացը երեխաներին օգնեց հստակեցնել իրենց ցանկությունները։ Հոգեբան մենթորները յուրաքանչյուրի հետ աշխատում են առանձին-առանձին։ Վերջին սեղանին հայրենիքի պաշտպաններն են նստած, ծանոթացեք, հետախույզներն ու հատուկ ջոկատայիններն են։ Թիմում ապագա բրնցքամարտիկ էլ կա։ Ես ուզում եմ դառնալ բոքսեր, որ ցույց տամ իմ ուժը, բարձրացնեմ դրոշում։ Ծրագիրը մշակել են հոգեբանները, ամերիկյան տեսություն է որոշել են բերել գործնական դաշտ, մասնագետները փաստեցին, հաջողել են։ Այս փուլի համար սովորողները արդեն ստացել են հավաստագրերը, հաջորդ փուլին տարիքային շեմը կբարձրանա, երեխաներն էլ կշատանան։ Ալադավթյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։